Շնորհակալություն, Սիսակ Գաբրիելյան, հաջորդ հարցի համար համեցեք։ Շնորհակալ եմ, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ։ Ես ուզում եմ խոսել ճանապարհաշինության մասին, իսկ ավելի կոնկրետ ճանապարհներին վնաս կրած քաղաքացիների փոխհատուցման ինստիտուտների ներդրման անհրաժեշտության կամ ծրագրերի մասին։ Ներկուսակցական քարոզարշավի ընթացքում մենք բազմաթիվ մարզային, միջպետական, հանրապետական նշանակության ճանապարհներին եղանք, եղանք նաև 6 տարի առաջ, օրինակ, ասֆալտապատ ճանապարհին, տեսանք, որ անգամ գծանշաններն են պահպանված, եղանք Արմավիրի մարզում մի փողոցում, որը 70 տարի ըստ համայնքապետի չէր ասֆալտապատվել և մեր օրոք արվում, այնտեղ մի քանի տարի արդեն բարվոք վիճակում է, բայց ցավոք սրտի նույնը չեն կարող ասել համայնքային որոշ ճանապարհների վրա, և օրինակ 2 օր առաջ, և այդ համայնքային ճանապարհներից մեկին իմ մեքենայի անվադողը փոսում պատռվեց, ես հասկացա, որ միայնակ չեմ այդտեղ և բազմաթիվ քաղաքացիներ կային այդ անվադողերի հերթում։ Իրենք էլ էին հասկանում, որ աշխատանք տարվում է, փողը վճարվում է, վերահսկողական որոշակի գործիքներ անում են։ Ինքս անձամբ նկարել և ուղարկել եմ այդ ակտիվ քաղաքացի հարթակին և քիչ առաջ Երևանի քաղաքապետանից ստացա նամակ, որ այդ հատվածը արդեն իսկ ասֆալտապատվել է և արվել է։ Բայց խնդիրն այն էր, որ այդտեղ մինչև այդ աշխատանք արվելը որևէ ճանապարհային նշան չկար դրված, որպեսզի քաղաքացին այդ ենթագիտակցորեն, որ ինքը այդ լավ ճանապարհներով գալիս է, արդեն սովոր է, էլի, որ այդ փոսերը չկան և միամիտ այդ մի փոսը բերում է այդպիսի վնաս։ Քննարկվում են արդյոք տարբերակներ, որ, չգիտեմ, ճանապարհները գուցե արդեն ապահովագրվեն և քաղաքացիները այստեղ վնասի փոխհատուցում ստանան, կամ իրավական որոշակի գործընթացները ավելի հեշտացնենք, որպեսզի նման դեպքերում քաղաքացին ոչ իր մեղքով կրած վնասի փոխհատուցում կրի։ Օրինակ, քաղաքակիրթ աշխարհներում, շատ տեղեր, երկրներում այդ ապահովագրման ինստիտուտը կա, որ ճանապարհները ապահովագրված են։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, պարոն Գաբրիելյան, հարցի համար։ Հայաստանի բոլոր ճանապարհները ունեն իրենց սպասարկող ընկերությունները կամ համայնքն է իրականացնում այդ աշխատանքը։ Եվ բազմաթիվ են դեպքերը, երբ ճանապարհը սպասարկող ընկերությունների պատճառով, իսկ տվյալ դեպքում ճանապարհին առկա փոսը հենց այդպիսի խնդիր է, փոխհատուցում իրականացնում են ճանապարհը սպասարկող ընկերությունները։ Եթե այլ կարգավորումների անհրաժեշտություն կա, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը պատրաստ է քննարկել հարցը։ Համեցեք, արձագանք։ Շատ լավ, այդ դեպքում ինձ էլ մի քանի կազմակերպություն են դիմել, այդ թվում միջազգային փորձը փոխանցելով, կփոխանցեմ ձեզ, մասնավորապես այդ ապահովագրման համակարգը, այսինքն մրցույթի դնելու ձեր ասած սպասարկման և այլ ճանապարհ, ասֆալտապատման փուլում նաև ապահովագրվում է այդ ճանապարհը և որ ապահովագրական ընկերությունները իրենք էլ իրենց կողմից բնականաբար լրացուցիչ վերահսկողություն են իրականացնում, ստուգելու, որ այդ ճանապարհը կարգին է կառուցվում, նշանները ճիշտ են տեղադրված, կփոխանցեմ ձեզ։ Շատ լավ, օգտվելով առիթից, քանի որ խոսք գնաց ճանապարհների մասով և չգիտեմ, հետագայում այս թեմայով հարց կլինի թե չէ, ասեմ, որ մենք արդեն սեզոնով պայմանավորված սկսել ենք փոսային նորոգման աշխատանքները և այս օրերին, ինչպես մայրաքաղաք Երևանում, այնպես էլ հանրապետության տարբեր նշանակության, միջպետական, հանրապետական և տեղային նշանակության ճանապարհների վրա մեկնարկել են այս աշխատանքները։ Շնորհակալություն։